Սպորտունայի եթերում լրատվության ժամը մոլորակ նամփոփել է մարզային իրադարձությունները, ես Անահիտ Կապետյանն, բարև ձեզ։ Օրերս մոլորակ լրատվական անդրադարձել էր Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին տիրող իրավիճակին։ Ինչպես տեղեկացրել են, վարորդները դժգոհում են, ճանապարհը գնալով ավելի է անանցանելի դառնում, ստեղծված իրավիճակին անդրադարձել է նաև տրանսպորտի և կապի նախարությունը։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի շուրջ 90 կիլոմետր երկարությամբ հիմնական տարածքին մայրուղու հիմնանորոգման և վերակառուցման ծրագիրը ընթացքի մեջ է։ Ծրագիրը ֆինանսավորվելու է Եվրոպական ներդրումային բանկի և Ասիական զարգացման բանկի կողմից, որի արժեքն է 101 միլիոն եվրո։ Ծրագրի նպատակն է հիմնանորոգել և վերակառուցել Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Վրաստանի Հանրապետության հետ կապող Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման հիմնական տարածքի մայրուղին։ Միջպետական ճանապարհը սկսվում է Վանաձոր քաղաքից անցնում Լոռու և Տավուշի մարզերի թվով 33 համայնքով, հասնում մինչև Բագրատաշենի սահմանակետ։ Վանաձոր քաղաքի տարածքում կհիմնանորոգվի 6.7 կիլոմետր, Վանաձոր Ալավերդի հատվածում մոտ 43.9 կիլոմետր, Ալավերդի քաղաքի տարածքում 3.4 կիլոմետր, Ալավերդի Վրաստանի սահման հատվածում մոտ 36.3 կիլոմետր ճանապարհ։ Նախագծով նախատեսված հիմնական շինարարական աշխատանքների ընթացքում կկատարվեն հողային պաստառի վերականգնման, անվտանգության էլեմենտների տեղադրման, ճանապարհային պատվածքի վերակառուցման և նորոգման աշխատանքներ։ Այդ ճանապարհատվածում գտնվող 12 կամուրջից 3-ը կքանդվեն, փոխարենը կկառուցվեն նորերը, 9 կամուրջ կհիմնանորոգվի, կիրականացվի կարգավորիչ պատերի վերակառուցման, թռիչքային կառուցվածքի լայնացման, մայթերի կառույցների փոխարինման, անվտանգության բաժիկների տեղադրման և այլ աշխատանքներ։ Ծրագրով նախատեսվում են Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհին գտնվող 3 թունելի վերանորոգման և վերակառուցման աշխատանքներ։ Ճանապարհի 2 թունելում անհրաժեշտ բարձրությունն ապահովելու համար իրականացվելու են հատակի իջեցման, ինչպես նաև մայթերի անվտանգության խորշերի կառուցման, ճակատային մասերի վերակառուցման, բետոնե պատերի հիմքերի լվացման, ասֆալտապատման, ներքին հարդարման, լուսավորության, անվտանգության բաժիկների տեղադրման և այլ աշխատանքներ։ Իսկ 30-րդ կիլոմետր հատվածում գտնվող թունելն ամբողջությամբ կվերակառուցվի, ապահովելով թունելի լայնության և բարձրության համապատասխանությունը շինարարական նորմերով պահանջվող չափորոշիչներին։ Բացի այդ, այստեղ կիրականացվեն նաև թունելի երեսապատման, մայթերի և անվտանգության խորշերի կառուցման, ասֆալտապատման, ներքին հարդարման, լուսավորության և անվտանգության համակարգերի տեղադրման, նոր ճակատային մասերի, մերձթունելային հրապարակի և պատերի կառուցման և մի շարք այլ աշխատանքներ։ Շինարարական աշխատանքները նախատեսվում է ավարտել 32 ամսում։ Նշված ճանապարհատվածում 2016 թվականին բարեկարգման և սպասարկման աշխատանքներ չեն իրականացվել, քանի որ այն հիմնանորոգվելու է։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհին նախատեսվող շինարարական աշխատանքներն աննախադեպ են։ Հայաստանի կառավարության ու Հայաստանի տրանսպորտի կապի նախարարության կողմից դեռևս անցած տարի առաջնահերթ միջոցառումներ են ձեռնարկել ֆինանսական ներդրումներ ներգրավելու և այս խոշոր շինարարությունը սկսելու համար։ Ծրագիրը ֆինանսավորվելու համաձայնություն է ձեռք բերվել Եվրոպական ներդրումային բանկի և Ասիական զարգացման բանկի հետ։ Շինարարական աշխատանքների իրականացման ընթացքում ճանապարհը փակվելու է։ Այդ նպատակով անցած տարի հիմնովին նորոգվել է Ստեփանավան նով անցնող շրջանցիկ ճանապարհը, այդ ուղղությամբ այլ շրջանցիկ ճանապարհների վերաբերյալ կտրվի լրացուցիչ տեղեկություն։ Համամիտ լինելով այն բոլոր հրապարակումների հետ, որ այս ճանապարհը տասնամյակներ շարունակ արմատական վերանորոգման կարիք է ունեցել, հորդորում ենք մեր բնակչությանը ըմբռնումով մոտենալ սկսվող լայնածավալ վերակառուցման աշխատանքների ընթացքում հնարավոր օբյեկտների դժվարություններին, քանի որ ամեն ինչ արվելու է միջպետական այս կարևոր ճանապարհն իր բոլոր բաղադրիչներով ժամանակակից չափորոշիչներին համապատասխանացնելու և արագավարտին հասցնելու համար։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա տեղափոխվենք համայնքներ։ Կարկուտն անցած օրերին նոր վնասներ է հասցրել Լոռու մարզում մարզպետարանի գյուղվարության աշխատակիցները, եղել են համայնքներում տեղում ծանոթացել ստեղծված իրավիճակին։ Բոլոր մանրամասներն առաջարկվող ռեպորտաժում։ Ես
Տեսախփյուր համայնքի ղեկավարի խոսքով ցանկատարածությունների 60%-ն է մշակվում ворոքման ցանցում, որոշակի խնդիրներ կան, դա է պատճառը, որ հենց այս դաշտերում են ավելի լավ կարտոֆիլի ակնկալիք ունենում։ Այստեղ ворոքման խնդիր չկա։ Տեսախփյուրում գյուղացին ցանում է կարտոֆիլ, ցորեն ու գարի, դաշտերում է լարդվոտ ու կորնգան։ Տեսախփյուր համայնքի ղեկավար Արամայիս Հակոբյանն ասում է, որ եղանակի անբարենպաստ լինելու պատճառով կարտոֆիլի ցանկը այս տարի ձգձգվեց։ Մայիսին սկսել են, մինչ օրս դեռ հողին են հանձնում ձմեռվա իրենց ապրուստը։ Բերքի գլխավոր ակնկալիք նել բարենպաստ եղանակն է։ Համարյա վերջացնում ենք մոտ օրերս արդեն լրիվ դաշտերում, ընդհանուր առմամբ նորմալ կատարվել է։ Տարին եթե բարենպաստ լինի, ամեն ինչ նորմալ երևի։ Կարնային գյուղատնտեսական աշխատանքների ավարտին տեղում ծանոթանում են փոխմարզպետ Հովհաննես Թադևոսյանն ու գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության պետը։ Եղանք մեծ պառնի համայնքում, որտեղ որ ցանվում է 1400-ից 1500 հեկտար վարելահողից բոլորը օգտագործվում է։ Եվ այսօր մենք տեսանք այդ դաշտերը։ Մեծ Պարնի համայնքում մշակվում է նաև հնդկաձավար։ Եվ Լուսախփյուրում, եւ Մեծ Պարնիում տեղադրված հակակարկտականների օգնությամբ գոնե հաջողվում է որոշակիորեն պայքարել բնության չարաճճիությունների դեմ։ Հակոբյանի խոսքով մեկ շաբաթից համայնքներում գարնանացան ավարտին կհասցվի։ Մինչ Լուսախփյուրում ու Մեծ Պարնիում վերջին կարտոֆիլն են ցանում, Թումանյանի տարածաշրջանում տեղացած կարկուտը գյուղացուն մտորելու մի պատճառ է տալիս։ Շնող համայնքում ենք, այստեղ համայնքապետի տեղակալի խոսքով ոչնչացվել է Բերքատու այգիների 65%-ը, հացահատիկի դաշտերով էլ կարկուտը անտարբեր չի անցել։ 70 հեկտար ցանկատարածություն կա հացահատիկի, բայց վնասը պատճառվել է 45 հեկտարի մասով, մոտ 60%։ Բանջարեղենը 48 հեկտար բանջարեղեն կա, որից վնասվել է 18 հեկտարը, հիմնականում բանջարեղենի մասը տնամերձերում է, դաշտի մասում 18 հեկտարը, որտեղ կարկտահրվել է, վնասվել է 60%-ով։ Կորյուն Շադինյանն ասում է նաև, որ եգիպտացորնի 60%-ն էլ է տուժել կարկտահարությունից, այսպես բոլոր թվերը թվելով գյուղապետի տեղակալը տանում է նաև համատականներ անցած տարվա նույն ժամանակահատվածում տեղացած կարկտահարության հետ, ընդգծում, որ մի քիչ բարվոք է պատկերը, բայց միևնույն է, կարկուտը հողին է հավասարեցրել գյուղացու սպասելիքները։ Աշոտ Ադամյանն արդեն 5 հեկտար ցանքսեր կատարել, մշակել էր և բանջարեղեն, և Բերքատու այգիների սպասելիք ուներ։ Իր մշակած արտերում վնասի չափը տարբեր է, միտեղ 30, մյուսում 40%, իսկ երրորդում 50%-ով է բերքը տուժել։ Այս այգում օրինակ մոտ 2 հեկտար դեղց էր սպասվում, մի մասը ցրտահարությունը տարավ, մի մասն էլ ծեծած տեղը կարկուտը ծեծեց։ Տեսակ կարող է վերականգնի մի մասը, տեսակ լրիվ մեծ մասը ջարդել էլի, 50-60%-ով ծառերին ջարդել է, բերքը դեռ վրին է, բայց դեռ անվորակ բերք է։ Կամարախը քաշվի կամ է։ Հունիսի 5-ի կարկտահարությունից տուժել են Լորու մարզի Ճոճկան, Մեծայրում և Շնող համայնքները։ Այս համայնքներում կարկուտի բաժին են դարձել ինչպես Բերքատու այգիներն, այնպես էլ հացահատիկն ու այլ կուլտուրաներ։ Մինչ գյուղացին հուսալքված շրջում է դաշտերով, ոլորտի պատասխանատուները վնասի չափն են պարզում։ Մի քանի օրից հետո նոր պարզ կլինի, նոր վնասի չափերը մենք ասենք։ Ակտավորել են համայնքի ղեկավարները հենց հանձնաժողովով, կուղարկեն մեզ գյուղվարչյուն մարզպետի անունից, այնտեղից մենք կուղարկենք արդեն մեր հանձնաժողովով գյուղնախարարություն և տեսնենք, որ ինչ պատասխան կստանան։ Մնում է հուսալ, որ մինչ համապատասխան աջակցության մասին որոշում լինելը, եղանակը դարձյալ չի կտրի գյուղացու վերջին մնացած հույսը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Մեծ Պարնի, Լուսախփյուր, Ճոճկան, Շնող, Մեծայրում։Հիմա տեսանյութ Օրան Գրիգորյան կենտրոնից։ Օրան Գրիգորյան կենտրոնից Լոռու մարզպետարանը ստացել է նամակ, որպեսի մարզի բոլոր տարածաշրջաններից երեխաները կարողանան հասնել կենտրոն ու օգտվել կենտրոնի ծառայություններից։ Լոռու մարզպետարանի տեղական ինքնակառավարման մարմնի և հանրապետական գործադիր մարմնի վարչությունը կրթության վարչության հետ միասին կազմակերպել են աշխատանքները, որպեսի մարզի տարբեր համայնքներից երեխաները կարողանան հասնել մարզկենտրոն Վանաձոր։ Այս գործում նաև մենք ներգրավեցինք World Vision միջազգային կազմակերպությանը, որը հիմնականում աշխատում է մեր Տաշիր, Ստեփանավան, Թումանյան տարածաշրջաններում, որպեսզի նախ համատեղ ուժերով կարողանանք ընտրել
ճիշտ կոնտինգենտ երեխաներից, որտեղ քանակը սահմանափակ էր մեջ չէր։ Այսպիսով համայնքապետարանը տրամադրեց տրանսպորտ դպրոցներն էլ համայնքների սոցիալական աշխատողների հետ միասին ընտրել են երեխաներին։ Համերը կշփվեն միմյանց հետ, կինտեգրվեն միմյանց, որտեղ կարծեք թե այս ամառային արձակուրդներին այն համայնքներում, որտեղ հիմնականում ուրեմն չկան ճամբարներ կամ մոտ չեն քաղաքներին, երեխաները զբաղվելու ոչինչ չունեն։ Առաջին հերթին իմ կարծիքով ինտեգրումն է, երկրորդ հերթին մենք կկազմակերպենք նաև, որպեսզի երեխաները կարողանան մարզկենտրոն Վանաձորում ոչ միայն օրանում լինեն, այլ նաև հաճախեն այլ ուրեմն մշակութային կենտրոններ, կփորձեցի երեխաների ծանոթանան մեր մարզկենտրոնին։ Բնականաբար որպես համայնքային սոցիալական աշխատող սա իմ համար շատ կարևորագույն ծրագիր է, որտեվ համայնքում սոցիալապես անապով ընտանիքներում կան հմտություններ ունեցող երեխաներ, որոնք իհարկե չեն ունենում այդ հնարավորությունները իրենց հմտությունները ավելի լավ զարգացնելու։ Սա այն հնարավորությունն է, որ նման ընտանիքների երեխաները պետք է իրոք իրենց հմտությունները ու կարողությունները լավ ձևավորեն։ Երեխաների արձագանքը բնականաբար շատ լավ էր, լավ տրամադրվածություն ունեն, որովհետև իրենք չունեն նման հնարավորություններ, իրենք իրենց հաշվին գնալու եւ զարգացնելու։ Բնականաբար շատ լավ։ Այսպիսով երեխաները ձեռք կբերեն նախ եւ առաջ նոր ընկերներ, կստանան նոր գիտելիքներ, կհմտանան կենտրոնի տարբեր խմբակներում, անցկացնելով հետաքրքիր ուսուցողական ժամանց։ Հունիսյան առաջին շաբաթը մեզ մոտ հաճախել են 8 տարբեր համայնքներից 60 երեխաներ։ Ծրագիրը միայն Լոռու մարզի երեխաներին չի սպասարկի, աշխարհագրությունը կընդգրկի նաև Տավուշի մարզը։ Այո, ուրեմն մեկ շաբաթ կգան Լոռու մարզի երեխաները, մեկ շաբաթ կգան Տավուշի մարզի երեխաները, եւ հենց հանդիպում է եղել նաև Տավուշի մարզպետի հետ, եւ նույն պայմաններով մենք պատրաստ ենք ընդունել նաև Տավուշի մարզի սահմանամերձ կամ հեռավոր գյուղերի երեխաներին եւ սիրով աշխատել նաև նրանց հետ։ Չնայած որ ծրագրի մեկնարկը տրվում է ամռանը, ամառային արձակուրդները բովանդակալից անցկացնելու նպատակով այն կունենա նաև շարունակություն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Վանաձորի հայորդաց տան պարի խմբիսաները մայրաքաղաքից վերադարձել են հաղթանակով, փոքրիկների հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Վանաձորի հայորդաց տան ժամանակակից պարերի սենյակի պատերը ամբողջությամբ զարդարում են պատվոգրերն ու դիպլոմները, վերջին մի քանիսը փոքրիկ պարողներ իրենց հետ բերել են Ֆիեստա ակումբի կողմից կազմակերպված սպորտային բաց առաջնությունից։ Մասնակիցների ընդհանուր թիվը եղել է 700-ը, և չնայած մեծ ուսմունքին և լարվածությանը մասնակից 7 փոքրիկները հանդես են եկել 5 պարաձևում, իրենց հետ բերելով 9 առաջին տեղ և 6 երկրորդ տեղ։ Ընտրվեցին ընդամենը 7 երեխա, մասնակցեցինք 5 պարաձևում, 2008 թվականին ծնված երեխաներն էին, պարեցին 5 պարաձևում, իսկ զույգերը պարեցին 2005 թվականի տակ և պարեցին 4 պարաձևում։ Այս ամբողջ պատը Ֆիեստա ակումբի հաղթանակների պատն է, այսպես ասած։ Ունենք նաև այլ պատվոգրեր, որոնք ամբողջը փակցրված են մեր սենյակում, և փորձում ենք այսպես եւ երեխաների ոգևորել եւ ցուցադրել մեր ունեցած հաղթանակները։ Ունենք նաեւ ժողովրդական պարեր, ունենք նաեւ դասական պար, բայց մեր խումբը բոլոր պարերը այսպես ասած հավաքված է մեկում։ Ունենք եւ սպորտային պարեր, եվրոպական եւ լատինամերիկյան, ունենք նաեւ ժողովրդական պարեր, տարբեր ազգերի բնութագրողական պարեր, դա կլինի հունական, ռուսական, վրացական, ունենք նաեւ ժողովրդական պար, հայկական ժողովրդական պար։ Այդպես փորձում ենք երեխաների հետ բոլոր համատեղենք, որ մի ուղղությամբ չզարգանա երեխաները։ Հայոց տանը պարի հաճախող փոքրիկների թիվը գերազանցում է 4 տասնյակը, պարի հաճախող երեխաները 7-ից 14 տարեկան տարիքային խմբում են։ Մրցույթներում եւ միջոցառումներում մասնակցության պակաս փոքրիկները չեն ունենում, իսկ այս անգամ մրցույթի մասնակից երեխաները ամենևին էլ զարմացած չեն իրենց հաղթանակներով։ Երկարատև պարապմունքներ եւ տքնաջան աշխատանք արդյունքը սպասեցնել չտվեց։ Մասնակցել են Ֆիեստա ակումբի կողմից կազմակերպված սպորտային պարերի բաց առաջնությանը, պարել եմ 5 պարաձևում, նաև զույգով, արժանացել եմ 3 առաջին տեղ, 1 երկրորդ տեղ և զույգով 5-րդ տեղ Էրիկ Ստեփանյանի հետ։ Մասնակցել եմ Ֆիեստա ակումբի կողմից կազմակերպված սպորտային պարերի բաց առաջնությանը,
Պարել եմ 4 պարաձևում, արժանացել եմ 3 առաջին տեղ։ Մասնակցել եմ Fiesta ակումբի կողմից կազմակերպած սպորտային պարերի բաց առաջնությանը։ Պարել եմ 4 պարաձևում եւ արժանացել առաջին, երկրորդ եւ երրորդ տեղը։ Մասնակցել եմ Fiesta ակումբի կողմից կազմակերպած սպորտային պարերի բաց առաջնությանը։ Պարել եմ 5 պարաձևում նաեւ զույգով։ Արժանացել եմ 2 առաջին տեղ, 2 երկրորդ տեղ եւ 6-րդ տեղ Գորգ Գևորքյանի հետ։ Մասնակցել եմ Fiesta ակումբի կողմից կազմակերպած բաց առաջնությանը։ Պարել եմ 4 պարաձև, որից արժանացել եմ դիպլոմների։ Ես 2 հատ երկրորդ տեղ, 1 հատ երրորդ։ Հաճախում եմ պարի 3 տարի, պարերից ամենաշատը սիրում եմ սամբան։ Հաճախում եմ 3 տարի, պարերից ամենաշատը սիրում եմ չաչաչայ։ Հաճախում եմ պարի 3 տարի, պարերից շատ եմ սիրում վրացականը։ Հաճախում եմ 1 տարի, ամենաշատը պարերից սիրում եմ վրացականը։ Փոքրիկների ինտենսիվ պարապմունքներով պատրաստվում են Հայաստան մոտ ապագայում կայանալիք հաշվետու համերգին։ Մնի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա կարճատև դաթար, որից հետո Էռն Անտոնյանը կներկայացնի եղանակային կանխատեսումները, իզեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում միայն հաջողություն։